Շնորհակալ եմ։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, նախագահի տեղակալներ, հարգելի պատգամավորներ, կառավարության հարգելի անդամներ, սիրելի ժողովուրդ։ Կառավարության 2021-26 թվականների գործունեության ծրագիրը ներկայացնում եմ արտառոց պայմաններում։ 2020 թվականի 44-օրյա պատերազմի ծանր հետևանքները, պատերազմի ընթացքում մեր ունեցած 3773 զոհերը, 243 զինվորների գտնվելու վայրը, անհայտ լինելու հանգամանքը, մեր գերեվարված զինվորների մի մասի դեռևս վերադարձած չլինելու փաստը, հազարավոր տեղահանվածները, Արցախում եւ Հայաստանում ստեղծված ոչ սովորական եւ բարդ սոցիալ-տնտեսական վիճակը, Հայաստանի եւ Արցախի շուրջ ահագնացող անվտանգային մարտահրավերները, Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք ադրբեջանական զինված ուժերի ապօրինի ներխուժման հետևանքով սոտ խոզնավար հատվածում առկա ճգնաժամային իրավիճակը, նոյեմբերի 9-ից հետո ռազմական գործողությունների դադարեցման վերաբերյալ եռակողմ հայտարարության պարբերական խախտումները եւ դրա հետևանքով նոր զոհերի առկայությունը, միջազգային լարված դրությունը, կորոնավիրուսի շարունակվող համավարակը արտառոց են դարձնում այն միջավայրը, որում պիտի քննարկենք կառավարության ծրագիրը։ Այս քննարկումը սակայն պիտի լինի ոչ միայն խնդիրների ու մարտահրավերների արձանագրման, այլև դրանց պատճառների ու ծագումնաբանության մասին եւ ամենակարևորը պիտի լուծման ուղիներ նախանշի կարճաժամկետ, միջնաժամկետ, նաեւ ռազմավարական հեռանկարի առումով, որովհետեւ ակնհայտ է, որ Հայաստանի Հանրապետությունը գտնվում է ճակատագրական ու շրջադարձային հանգրվանում մի կետի վրա, որտեղից շարունակությունը վճռորոշ է լինելու մեր պետության եւ պետականության համար։ Եվ ես հույս ունեմ, որ այսօրվա քննարկման ոճաբանությունը, բովանդակությունը, դրա խորությունն ու մթնոլորտը համապատասխան կլինի այն օրակարգին, որի առաջ այսօր կանգնած է մեր երկիրը։ Համենայն դեպս մեր քաղաքական թիմը տրամադրված է այդպիսի քննարկման, որտեղ բացակա է վիրավորանքն ու հայհոյանքը, հնարավորինս քիչ է աղմուկը եւ հնարավորինս շատ է փաստարկը, վերլուծությունը, այո քննադատությունը, որը սակայն բանավեճ է ենթադրում եւ ոչ թե վիճաբանություն։ Ու վերը նկարագրվածի ֆոնին հանուն լավատեսական նոտայով սկսելու անհրաժեշտության պիտի արձանագրեմ, որ վերջին ամիսներին մենք կարևոր ձեռքբերում ենք ունեցել մեր պետության եւ ժողովրդավարության ինստիտուցիոնալ կայացման իմաստով եւ բազմամյա չլուծված օրակարգեր ի վերջո անշրջելի լուծում են ստացել 2021 թվականի արտահերթ խորհրդարանական ընտրություններով։ Դեռ ավելին, ընտրությունների ինստիտուտը Հայաստանի Հանրապետությունում նորովի դրսևորվեց 2021 թվականին։ Երրորդ հանրապետության պատմության միջին վիճակագրական ընտրական ստանդարտը հետևյալն էր։ Ընտրությունների պաշտոնական արդյունքների հրապարակմանը հետևում էին իշխանության կողմից ընտրությունների կեղծման մասին վկայող համոզիչ փաստեր, այդ ամենը զուգորդվում էր հանրային քաղաքական հուզումներով, ի հայտ էր գալիս կամ ավելի էր խորանում ներքաղաքական ճգնաժամը։ 2021 թվականի արտահերթ խորհրդարանական ընտրությունները ունեցան ուղիղ հակառակ ազդեցություն։ Ընտրությունների արդյունքներով հանրային քաղաքական հուզումների մթնոլորտը հաղթահարվեց ներքաղաքական ճգնաժամը։ Ընդ որում, սա ընտրությունների թերևս ամենաանսպասելի արդյունքն է, որովհետև 44-օրյա աղետալի պատերազմից հետո, ավելի կոնկրետ 2020 թվականի նոյեմբերի 9-ից մինչև քարոզարշավի ավարտը ներքաղաքական դիսկուրսը կառուցվում էր գործող իշխանության ներկայացուցիչներին, մասնավորապես վարչապետին, նրա եւ իշխանության այլ ներկայացուցիչների ընտանիքների անդամներին, դավաճանության, հողեր հանձնելու, հողեր վաճառելու, կապիտուլյացիայի մեջ մեղադրելու եւ հետեւաբար նրանց պատժելու, հաշվեարդարի ենթարկելու, ընդհուպ հրապարակային գնդակահարելու տրամաբանության վրա, ինչի գործնական դրսևորումը տեսանք
ազգային ժողովի նախագահ, ներկայումս արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի դեմ տեղի ունեցած մահափորձի, կառավարական շենքերի վրա տեղի ունեցած հարձակումների տեսքով։ Պատմական շատ նախադեպեր կան, երբ նման իրավիճակներում կառավարությունները կամ փախչում են պատասխանատվությունից, կամ դիմում միջնորդների, կամ դիմում ուժի։ Մենք չդիմեցինք ոչ միջնորդների, ոչ էլ ուժի։ Մենք դիմեցինք մեր ժողովրդին, արտահերթ խորհրդարանական ընտրություններ նախաձեռնելով եւ ասելով, որ հլու ենթարկվելու ենք ժողովրդի կայացրած ցանկացած որոշման։ Հատուկ ուզում եմ ընդգծել, որ միջազգային դիտորդական առաքելությունների միահամուռ գնահատմամբ 2021 թվականի հունիսի 20-ի արտահերթ խորհրդարանական ընտրությունները եղել են մրցակցային, հիմնարար իրավունքներն ու ազատությունները հարգվել են, ընտրությունները եղել են ազատ, քարոզարշավի իրականացման հնարավորությունները եղել են հավասար, ապահովվել է լուսաբանման հավասարության սկզբունքը, ընտրությունները համապատասխանել են ժողովրդավարության սկզբունքներին։ Սա ասում եմ ի ցույց դնելու համար, որ մեզ համար սկզբունքային է եղել ոչ միայն հայտարարել ժողովրդի կամքին ենթարկվելու մեր պատրաստակամության մասին, այլև ապահովել քաղաքացու կամքի ազատ արտահայտման իրական հնարավորություն։ Հաջորդ բացառիկ հանգամանքը, որ ուզում եմ նշել ընտրությունների համատեքստում, հետևյալն է. ներքաղաքական ճգնաժամի եւ նախընտրական շրջանում հեռուստատեսային եթերում ըստ էության չի եղել ոչ մի իշխանամետ հեռուստատեսային ալիք։ Սրա փոխարեն գործել են ընդդիմադիր շրջանակներին պատկանող առնվազն 5 հեռուստաալիքներ։ Սա այն դեպքում, երբ հեռուստահաճախությունների մրցույթը տեղի էր ունեցել ընդամենը ամիսներ առաջ, ինչ նշանակում է, որ այստեղ էլ քաղաքական իշխանությունը ապահովել է ազատ եւ մրցակցային պայմաններ եւ վերահսկելի եթեր ունենալու խնդիր չի դրել, նման փորձ չի էլ արել։ Եվ ուրեմն Հայաստանի Հանրապետության ժողովուրդը այս չափազանց բարդ ու շրջադարձային հարգարվանում որպես սահմանադիր, որպես երկրի բարձրագույն իշխանություն ստանձնեց եւ կատարեց արբիտրի, դատավորի, հանգուցալուծողի դերը եւ սա մեր սահմանադրության ոչ փոփոխելի երկրորդ հոդվածում ամրագրված Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը պատկանում է ժողովրդին թեզի ամենապերճախոս առարկայացումն է։ Ինչու է կարևոր այս ամենի մասին խոսել այսօր ազգային ժողովի այս բարձր ամբիոնից կառավարության ծրագրի ներկայացման չափազանց կարևոր առիթով, որովհետև վերը նկարագրվածը ի ցույց է դնում, որ չնայած նորահայտ, բարդ եւ կենսական մարտահրավերներին, որոնք լինելու են մեր այսօրվա քննարկման առանցքային թեմաների շարքում, պիտի նաեւ արձանագրվի, որ յետպատերազմյան այս ժամանակաշրջանում ինստիտուցիոնալ կարևոր վերափոխումներ են տեղի ունեցել, որոնք ի ցույց են դնում բոլորովին նոր որակի պետություն ունենալու մեր հնարավորությունը, ու մենք պարտավոր ենք նկատել եւ իրացնել այն։ Կառավարության ծրագրի ներկայացումը սկսելով վերջին ենթաբաժիններից մեկից պիտի ընդգծեմ, որ հատկապես 44-օրյա պատերազմից հետո հանրային քաղաքական կյանքում էականորեն ակտիվացել եւ ակտուալ է դարձել սահմանադրական փոփոխությունների, ավելի ճիշտ կառավարման համակարգի փոփոխության դիսկուրսը։ Շատերն են եզրակացրել, որ պատերազմը եւ նրա արդյունքները ի ցույց դրեցին կառավարման խորհրդարանական համակարգի անպատեհությունը անվտանգային նմանօրինակ միջավայրում գտնվող երկրի համար եւ ըստ այդ եզրակացության պետք է վերադառնալ նախագահական կամ կիսանախագահական համակարգի։ Նման պնդումները մերկապարանոց համարել չի կարելի, իհարկե, բայց վերը նկարագրվածի ֆոնին հարց է ծագում, իսկ արդյոք հանրային քաղաքական հուզումների մթնոլորտը ընտրությունների միջոցով հաղթահարելու մեխանիզմը նույն կերպ կաշխատեր կառավարման նախագահական կամ կիսանախագահական համակարգերի պարագայում։ Ճիշտ է, պատմության մասին եթեներով չեն խոսում, բայց պիտի համարձակվեմ ենթադրել, որ երրորդ հանրապետության պատմությունը գուցե թե այլ սցենարով զարգանար, եթե 1998 թվականին 2021 թվականի սցենարով արտահերթ ընտրություններ անցկացնելու հնարավորություն լիներ։
1998 թվականին երկգործող նախագահ հրաժարական տվեց, դա դարձավ նրա առաջարկած քաղաքական խոսույթի պարտությունը ու ըստ էության հեռացումը ներքաղաքական կյանքից։ Պրոբլեմը ոչ թե այս երևույթն է ինքնին, այլ որ դա տեղի ունեցավ առանց ժողովրդի, առանց իրական հանրային քննարկման եւ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը դուրս տրվեց հանրային քաղաքական քննարկումների դաշտից, թեորեմի ժանրից տեղափոխվեց աքսիոմի ժանր, ինչը էական խնդիրներ առաջացրեց մեր երկրի համար։ Այդ խնդիրներն ընդ որում գործնական էին եւ են։ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի բանակցային գործընթացի մեկնարկից ի վեր Ադրբեջանը հստակ ձևակերպել է իր անելիքը։ Ըստ ադրբեջանական խոսույթի Լեռնային Ղարաբաղը Ադրբեջան է, հարակից շրջանները առավել ևս։ Ըստ ադրբեջանական խոսույթի չկա Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզ, առավել ևս չկա Լեռնային Ղարաբաղի հանրապետություն։ Նրանք մշտապես ձևակերպել են Լեռնային Ղարաբաղը եւ հարակից շրջանները իրենց հսկողության տակ վերցնելու օրակարգը եւ պարզաբանել, եթե դա չստացվի բանակցությունների միջոցով, նրանք դա պատրաստվում են անել ռազմական ճանապարհով եւ բանակցություններին զուգահեռ միլիարդավոր դոլարներ են ծախսել սպառազինության ձեռքբերման եւ այլ ռազմական ծախսերի վրա։ Ընդ որում, ադրբեջանական հանրությունում այս ռազմավարական գծի նկատմամբ տարընթերցումներ չեն եղել։ Նման որոշակիություն չի եղել հայկական խոսույթում։ Այո, մեր օրակարգում ձևակերպվել է Լեռնային Ղարաբաղի անկախության միջազգային ճանաչման խնդիրը, բայց արդեն սա շատերը համարել են դավաճանություն։ Հղում անելով 1989 թվականի դեկտեմբերի 1-ի հայկական ԽՍՀ Գերագույն խորհրդի եւ Լեռնային Ղարաբաղի ազգային խորհրդի համատեղ որոշմանը, հայկական ԽՍՀ եւ Լեռնային Ղարաբաղի վերամիավորման մասին, որի վրա հղում է արվել 1990 թվականի օգոստոսի 23-ի Հայաստանի անկախության հռչակագրում։ Ըստ այդ տեսակետի Լեռնային Ղարաբաղը պետք էր ճանաչել Հայաստանի մաս։ Հաջորդ տեսակետը տարածքներ կարգավիճակի դիմաց բանաձևն է, համաձայն որի Լեռնային Ղարաբաղի հարակից տարածքների զիջման դիմաց պետք էր հասնել Ղարաբաղի անկախության միջազգային ճանաչման։ Բայց այս տեսակետը դավաճանություն համարողներ նույնպես կային, պնդելով, որ տարածքների զիջման բանաձևը անընդունելի է հայ ժողովրդի համար։ Կար տարածքների փոխանակման կոնցեպտը, որի իմաստը Հայաստանի որոշ տարածքներ Ադրբեջանին զիջելու դիմաց Լեռնային Ղարաբաղը Հայաստանի միավորելն է։ Այս բանաձևի շուրջ նույնպես մեղմ ասած բացասական կարծիք կար հանրային քաղաքական շրջանակներում եւ շատերն այն դավաճանություն ու դավադրություն էին համարում։ Բայց սրանով մեր խնդիրները չեն ավարտվել ու գործնական առումով կար երկու շատ լուրջ բարդություն։ Եթե Ադրբեջանի ասելիքը նույնն էր թե ներքին քննարկումների, թե միջազգային հանրության հետ հաղորդակցության ընթացքում եւ թե բանակցային սեղանի շուրջ, ընդ որում այդ ասելիքի վերաբերյալ նրանց մոտ կար հանրային կոնսենսուս, մեր պարագայում ասելիքներն ու դիրքորոշումները տարբեր էին։ Հանրային քաղաքական կյանքում ուրիշ էր, միջազգային հանրության հետ շփումներում ուրիշ էր, բանակցային սեղանի շուրջ ուրիշ էր։ Ու ամենակարևորը, մենք չենք ձևակերպել ամենակարևոր հարցի պատասխանը։ Իսկ ինչ ենք անելու, եթե բանակցային սեղանի շուրջ չհաջողվի մեզ համար ընդունելի լուծման հասնել։ Ընդ որում, խնդրում եմ ուշադրություն դարձրեք։ Ես չեմ խոսում տարբեր իշխանությունների կամ կառավարությունների կամ ղեկավարների, արածների կամ չարածների մասին, այլ փորձում եմ ձևակերպել այն համակարգային խնդիրը, որ մենք ի սկզբանե ունեցել ենք Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի համատեքստում։ Այս համակարգային խնդրը շատ լուրջ ազդեցություն է ունեցել Երրորդ հանրապետության պատմության ողջ ընթացքի եւ հարաբերությունների վրա։ Մենք որպես հանրություն չենք ունեցել Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորման ռազմավարություն, չենք արձանագրել դրա անհրաժեշտությունը եւ հետեւաբար հարցը դուրս է թողնվել հանրային քաղաքական օրակարգից, կրելով հակամարտության պատմության ընթացքում մեր մոտեցումների հակասականության ամբողջ ազդեցությունը։ Լեռնային Ղարաբաղի հիմնահարցի ներհայաստանյան ընկալումների հակասությունների իմ թվարկածանքը ընդ որում ամբողջական չէ
Եվ այդ թվարկումը դեռ էլի կարելի է շարունակել։ Վերադառնալով կառավարության քննարկվող ծրագրի 5-րդ գլխի նախաբանում արծարծված նոր սահմանադրության ընդունման կամ սահմանադրական փոփոխությունների երկընտրանքի թեմային ցանկանում եմ ընդգծել, որ ամենևին փաստ չէ, որ 2020 թվականին Լեռնային Ղարաբաղի հիմնահարցի շուրջ առաջացած ճգնաժամի մեջ կառավարման խորհրդարանական համակարգը ի ցույց է դրել իր ոչ կենսունակությունը։ Նկատի ունեմ, որ մենք իրականում 7 անգամ պիտի չափենք, 1 անգամ կտրենք կառավարման համակարգը փոխելու որոշում կայացնելուց առաջ, որովհետև կարող է պարզվել, որ հենց կառավարման կիսանախագահական համակարգի առանձնահատկություններն են գործարկել այն թափանիվը, որը հանգեցրել է փակուղու։ Սա չեմ ասում որպես պնդում կամ համոզմունք, այլ որպես շատ կարևոր նյութ մտածումների համար։ Վերջին 3 տարվա, նաև վերջին 10 ամսվա ընթացքում այնուամենայնիվ գործող սահմանադրությամբ նախատեսված մեխանիզմների գործունակության հետ կապված մի շարք հարցեր առաջացել են, որոնք պատասխանի կարիք ունեն։ Մասնավորապես արտառոց էր այն իրավիճակը, երբ սույն թվականի փետրվարին Զինված ուժերի գլխավոր շտաբի հայտնի հայտարարությամբ ի հեճուկս հենց սահմանադրական կարգավորումների բանակը քաղաքականության մեջ ներքաշվելու վտանգ էր առաջացել, բայց այդ իրավիճակը հանգուցալուծելու գործընթացը տևեց շատ երկար, առավել ևս մեր անվտանգային միջավայրը հաշվի առնելով ավելի քան 1 ամիս։ Այստեղ խոսքը ամենևին վարչապետի կամ քաղաքական իշխանության հարմարավետության կամ դրա բացակայությունից նեղվելու մասին չէ։ Խնդիրը ուրիշ տեղ է։ Փետրվար-մարտի իրադարձությունները, երբ բանակը հայտնվել էր քաղաքական իրադարձությունների կիզակետում, չէին կարող վատթարացնող ազդեցություն չունենալ անվտանգային իրավիճակի վրա, եւ դրա դառը ազդեցությունը մենք տեսանք արդեն մայիսին սոտ խոզնավար հատվածում տեղի ունեցած եւ մինչ օրս շարունակվող իրադրության տեսքով։ Մի շարք հարցեր կան նաև սահմանադրական կարգավորումների եւ դատական համակարգի բարեփոխումների արդյունավետության փոխկապակցվածության մասով, որոնց պատասխանը միանշանակ եւ աներկբա համարել չի կարելի, բայց որոնց մասով պիտի իսկապես շահագրգիռ քննարկում տեղի ունենա հանրային քաղաքական փորձագիտական դաշտում։ Եթե նկատել եք, ի տարբերություն քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ծրագրի, կառավարության ծրագրում սահմանադրական փոփոխությունների թեման շատ կոնկրետ ձևակերպված չէ։ Սա պատճառաբանվում է նրանով, որ սահմանադրական փոփոխությունների հարցը տարբեր բովանդակություններով առկա է բազմաթիվ քաղաքական ուժերի օրակարգում, եւ սա մի թեմա է, որը նախ պիտի անցնի հանրային քաղաքական քննարկումների փուլ եւ կառավարությունը չի ցանկացել կանխորոշող դիրքորոշում հայտնել այս կապակցությամբ։ Հասկանալի է, որ հարցի քաղաքական պատասխանատվությունը ընկնում է գործող իշխանության վրա, բայց հետագա ընթացքի ամենակառուցողական մեթոդը տեսակետները համբերատար լսելը ու ընդհանուր տեսլական ձևավորելու փորձն է, ինչը մենք ստանձնում ենք որպես կառավարություն, որպես քաղաքական իշխանություն։ Ազգային ժողովի հարգելի նախագահություն, հարգելի պատգամավորներ, կառավարության հարգելի անդամներ, սիրելի ժողովուրդ։ Մեր այս կառավարությունը ձևավորվել է այն հանգամանքի բերումով, որ 2021 թվականի հունիսի 20-ի արտահերթ խորհրդարանական ընտրություններում քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ստացել է բացարձակ մեծամասնություն։ Քաղաքացիական պայմանագրի կողմից ձևավորված կառավարության ծրագիրը իհարկե պիտի հենված լիներ այն նախընտրական ծրագրի վրա, որով կուսակցությունը մասնակցել է ընտրություններին։ Ըստ էության այդպես էլ կա, բայց տեղի ունեցած արտահերթ ընտրությունների կարևորագույն առանձնահատկություններից մեկն այն էր, որ մենք ունեցանք մի քարոզարշավ, որի ընթացքում հսկայական նոր քաղաքական բովանդակություն գեներացվեց։ Ինձ համար տեղի ունեցողը ոչ այնքան կամ ոչ միայն նախընտրական քարոզարշավ էր, այլև բաց եւ ուղիղ երկխոսություն ժողովրդի հետ, հատկապես երկխոսություն, որովհետև այս ընտրություններում մեր քաղաքական հարթակը ոչ միայն ասողի, այլև լսողի դերում էր։
Նախընտրական քարոզարշավի եւ նախընթաց շրջանում ժողովուրդը Հայաստանի Հանրապետության քաղաքացին մեծ այդ հաղորդակցության ընթացքում իր սեփական ասելիքը ձևակերպեց եւ ձևավորեց ու ըստ էության մեզ լիազորեց լինել այդ ասելիքի խոսափողը քվեարկության արդյունքներով մեզ լիազորեց դառնալ այդ անելիքի իրագործողը որն է այդ անելիքը ուրեմն Ստանդարտ քաղաքագիտական պատասխանը հետևյալն է այն ինչ գրված է քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ծրագրում ինչը ճիշտ է բայց ընտրողների ըստ էության 100%-ը նախընտրական քարոզարշավից առաջին հերթին հիշում եւ արձանագրում է եւ հարցման դեպքում կհիշատակի երկու բան քաղաքական մեծամասնության ստանձնած երկու բանավոր պարտավորություն առաջինը օրենքի եւ իրավունքի դիկտատուրա երկրորդը Հայաստանի եւ տարածաշրջանի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելը ահա տիկնայք եւ պարոնայք սա է ժողովրդի քվեարկության արդյունքներով ձևավորված կառավարության ստացած մանդատի կարճ նկարագրությունը եւ պիտի արձանագրենք որ կառավարության ծրագիրը ձևավորվել է հենց այս երկու հիմնական անելիքի համատեքստում մնացած ամեն ինչը ըստ էության որևէ ձևով ուղղակի կամ անուղղակի առնչվում է այս երկու հիմնակարերի հետ եւ կառավարությունը գործելու է հենց այս տրամաբանությամբ ինչպես ասված է կառավարության ներկայացվող ծրագրի նախաբանում մեջբերում եմ օրենքի եւ իրավունքի փոխադարձ հարգանքի ատելության ու արժանապատվությունը նվաստացնող խոսքի բացառման վրա հիմնված ազգային միասնության հաստատումը կառավարության առաջնահերթ խնդիրներից է միևնույն ժամանակ ժողովրդավարության թյուր ընկալումը որպես պարարտ հող ամենաթողության եւ անպատժելիության համար լրջագույն սպառնալիքներ է ստեղծում իրավակարգի հանրային անվտանգության օրենքի եւ իրավունքի գերակայության համար քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը նրա ձևավորած կառավարությունը Հայաստանում օրենքի եւ իրավունքի դիկտատուրա հաստատելու մանդատ է ստացել ժողովրդից եւ անշեղորեն կյանքի է կոչելու այդ մանդատը Հայաստանի եւ տարածաշրջանի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելը այնուամենայնիվ արտահերտ ընտրությունների արդյունքներով ժողովրդի առաջ կառավարության ստանձնած մեծագույն առաքելությունն է կառավարությունը գիտակցում է որ այս խնդրի լուծումը միայն Հայաստանի Հանրապետությունից չէ կախված այլև տարածաշրջանի մյուս երկրների կեցվածքից եւ ցանկությունից Հայաստանի Հանրապետության կառավարությունը ստանձնում է տարածաշրջանի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելու իր բաժին անելիքը ու պատասխանատվությունը մեջբերման ավարտ Ասվածի համատեքստում իհարկե ամենահրատապ խնդիրը Հայաստանի եւ Արցախի անվտանգության ապահովումն է ինչպես է ուրեմն կառավարությունը ապահովելու այդ անվտանգությունը Այս նպատակին հասնելու համար կառավարությունը մտադիր է կիրառել առաջին հերթին քաղաքական եւ դիվանագիտական գործիքակազմը որպես առաջնային նպատակ ունենալով Հայաստանի եւ Արցախի շուրջ անվտանգային միջավայրի կայունացումը Գործնական առումով Հայաստանի Հանրապետության կառավարությունը կարևոր է համարում ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության հովանու ներքո բանակցային գործընթացի վերականգնումը եւ ողջունում է 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո համանախագահողների արած հայտարարությունները, որոնց հիմնական շեշտադրումը հետեւյալն է. Զերծ մնալ սադրիչ ռետորաբանությունից եւ գործողություններից Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի խաղաղ կարգավորման համար հնարավորինս արագ առանց նախապայմանների վերականգնել բանակցային գործընթացը ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության հովանու ներքո։ Համանախագահները փաստել են, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը կարգավորված չէ եւ հարցի համապարփակ եւ տևական կարգավորումը պետք է տեղի ունենա կողմերին հայտնի սկզբունքների հիման վրա Այդ սկզբունքները հիշեցնեմ հետևյալն են. ուժի կամ ուժի սպառնալիքի չկիրառում, ազգերի ինքնորոշում,
տարածքային ամբողջականություն։ Կառավարության օգոստոսի 12-ի նիստում ես հայտարարել եմ, որ Հայաստանը պատրաստ է բանակցային գործընթացում ներգրավվել թե բարձր, թե բարձրագույն մակարդակում եւ մենք սպասում ենք կոնկրետ առաջարկների։ Պիտի հատուկ արձանագրեմ, որ կառավարության ծրագիրը ձևավորված եւ ձևակերպված է բանակցային միջավայրի վերականգնմանը առավելագույնս նպաստելու միտումով ու նպատակադրումով եւ կառավարությունը տրամադրված է առավելագույն կառուցողական աշխատանքի։ Հայաստանի շուրջ բարենպաստ միջավայր ձևավորելու հաջորդ կարևոր գործիքը եւ հարթակը հունվարի 11-ի երակոմ հայտարարության հիման վրա եւ նոյեմբերի 9-ի հայտարարության հիման վրա տարածաշրջանային տնտեսական եւ տրանսպորտային ապաշրջափակման նպատակով ձևավորված Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի փոխվարչապետերի աշխատանքային խմբի գործունեությունը ակտիվացնելն է եւ կոնկրետ արդյունքներ արձանագրելը։ Կառավարությունը այս աշխատանքային խմբի գործունեության մեջ տեսնում է լրջագույն հնարավորություն ճեղքելու Հայաստանի Հանրապետության շուրջ 30 տարի շարունակվող շրջափակումը։ Իհարկե, սա ամենևին էլ պարզ գործընթաց չէ, եւ այն սրվում է ինչ-որ միջանցքների մասին ադրբեջանական կողմի ապակառուցողական եւ սադրիչ հայտարարություններով։ Բազմիցս ասել եմ, որ ոչ նոյեմբերի 9-ի երակոմ հայտարարության վերաբերելի հոդվածներում, ոչ հունվարի 11-ի հայտարարության մեջ, որը ամբողջությամբ կոմունիկացիաների բացման մասին է, որևէ արտահայտություն, հղում, ձևակերպում չկա Հայաստանի տարածքով միջանցքի ստեղծման մասին։ Խոսքը ուրիշ բանի մասին է։ Ինչպես Հայաստանը Ադրբեջանի տարածքով պիտի ճանապարհ ստանա Ռուսաստանի Դաշնության, Իրանի Իսլամական Հանրապետության հետ տրանսպորտային հաղորդակցության համար, այնպես էլ Ադրբեջանը Հայաստանի տարածքով պետք է ճանապարհ ստանա իր արևմտյան շրջանների Նախիջևանի հետ տրանսպորտային կոմունիկացիոն հաղորդակցության համար եւ այս մասին մի քանի անգամ խոսելու առիթ ունեցել եմ։ Բայց միևնույն ժամանակ մենք չենք հերքել եւ չենք հերքում, որ տարածաշրջանային կոմունիկացիաների բացման թեման որոշակի ռիսկեր պարունակում է Հայաստանի պետական շահերի համար եւ սա է պատճառը, որ կառավարության ծրագրում նշել ենք, որ ապաշրջափակումը պետք է լինի Հայաստանի արտաքին քաղաքականության առաջնահերթություններից մեկը, միաժամանակ այս գործընթացը չի կարող տեղի ունենալ Հայաստանի ու Արցախի այլ անվտանգային եւ կենսական շահերի հաշվին։ Սա իհարկե միանշանակ ճիշտ է եւ նույնիսկ անքննելի, բայց պիտի նաեւ պատասխան տանք մեկ ուրիշ հարցի։ Իսկ կարող է այս գործընթացը տեղի ունենալ միայն Հայաստանի Հանրապետության շահերի հաշվառումով, անտեսելով տարածաշրջանի երկրների շահերը կամ առանց այդ երկրների շահերը հաշվի առնելու։ Սա է թերևս ֆունդամենտալ հարցը, որ վախենամ մեր անկախության 30-ամյա պատմության մեջ այնքան էլ հաճախ չի հնչել։ Մեր մեծագույն խնդիրը տարածաշրջանում բարենպաստ միջավայր ստեղծելն է Հայաստանի շուրջ։ Սա մի հարց է, որը միշտ էլ ձևակերպված է եղել մեր պետական օրակարգում։ Բայց խնդրի գործնական լուծման համատեքստում մենք ուշադրություն չենք դարձրել մի շատ կարևոր հանգամանքի։ Եթե ուզում ենք բարենպաստ տարածաշրջանային միջավայր ձևավորել Հայաստանի շուրջ, պետք է Հայաստանը բարենպաստ միջավայր դարձնենք տարածաշրջանի համար։ Ընդ որում, փոխադարձության սկզբունքով, ոչ ավել եւ ոչ էլ պակաս։ Որքան ուզում ենք միջավայրը բարենպաստ լինի Հայաստանի համար, նույնքան Հայաստանը պիտի բարենպաստ դարձնենք միջավայրի համար։ Եթե կուզեք, սա մեր անվտանգության ռազմավարական մարտահրավերն է։ Այս պահին ընդ որում ես չեմ առաջարկում շատ կոնկրետ եւ գործնական լուծումներ։ Ընդամենը բոլորիս ուշադրությունն եմ հրավիրում այս կարևորագույն առանձնահատկության վրա։ Մի բանում համոզված եմ, այդ մասին բազմիցս հրապարակային խոսել եմ։ Վստահ եմ նաև
այս ասելիքի համար են Հայաստանի Հանրապետության քաղաքացիները քվեարկել քաղաքացիական պայմանագիր կուսակցության օգտին եւ իմ օգտին։ Եվ այդ ասելիքի մասին գրված է կառավարության ներկայացվող ծրագրում, որտեղ տարածաշրջանային կայուն միջավայրի ձևավորումը եւ տարածաշրջանային ենթակառուցվածքների ապաշրջափակումը դիտվել է որպես Հայաստանի անվտանգության ապահովման կարևոր գործոն։ Ըստ այդմ մեջբերում եմ տարածաշրջանի խաղաղությունը եւ կայունությունը մեր երկարատև ռազմավարությունն է։ Սահմանակից երկրների հետ հարաբերությունների խորացումը կամ կարգավորումը կառավարության արտաքին քաղաքականության կարևոր ուղղություններից է լինելու։ Թշնամության խորացումը սպառնալիք է տարածաշրջանի կայունության եւ անվտանգության համար։ Թշնամության հաղթահարումը կարող է դառնալ տարածաշրջանային արտաքին քաղաքական օրակարգի առանցք։ Մեջբերման ավարտ։ Իմ կողմից դեռևս գարնանը ձևակերպված այս ասելիքը ենթարկվել է բազմաթիվ քննադատությունների եւ համոզված եմ, ելի կենթարկվի։ Բայց ակնկալում եմ, որ քննադատությունների հեղինակները պատասխանեն մի շատ կարևոր ու գործնական հարցի։ Ինչ ենք մենք ուզում անել մեր տարածաշրջանային այն հարաբերությունների հետ, որում ահռելի թշնամական կոնտեքստ եւ նույնիսկ պոտենցիալ կա։ Քավլիցի խոսքը որևէ բան մոռանալու, ուրանալու, եղբայրանալու, բարեկամանալու մասին չէ։ Խոսքը մի պարզ հարցի պատասխան գտնելու մասին է։ Ինչ ենք մենք անում կամ անելու թշնամանքի մթնոլորտի հետ։ Խորացնելու ենք այն։ Խնդիր ենք դնելու ոչնչացնել նրանց, ում թշնամի ենք համարում։ Հասկանում ենք, որ նույն խնդիրը նրանք են դնելու։ Եթե անգամ արդեն իսկ դրել են այդ խնդիրը իրենց առաջ, պատրաստվում ենք արդյոք այդ սպառնալիքի կառավարումը մեր ամենօրվա օրակարգի ու աշխատանքի մաս դարձնել։ Հարգելի ներկաներ, սիրելի ժողովուրդ, շատ չափազանց կարևոր եւ բարդ հարց է, բարդագույն հարց, որը ունի խորը պատմական, բարոյական, քաղաքական ու աշխարհաքաղաքական ենթատեքստեր ու հակասություններ։ Եվ այդ հարցի պատասխանը գտնելը ամենևին էլ հեշտ չէ։ Բայց ես առաջարկում եմ ինքներս մեզ ի վերջո նայել կողքից։ Մեր տարածաշրջանի մյուս պետությունները իրար նկատմամբ թշնամական զգացումներ չունեն։ Չնայած սա չի նշանակում, թե նրանց հարաբերություններում լուծման սպասող հարցեր չկան։ Իրանի Իսլամական Հանրապետությունը, Թուրքիան, Ադրբեջանը, Վրաստանը իրար գործընկեր եւ բարեկամ են համարում։ Մենք բարեկամ ենք Վրաստանի ու Իրանի Իսլամական Հանրապետության հետ, բայց այն փաստը, որ մենք մեր տարածաշրջանում թշնամության օբյեկտ եւ սուբյեկտ ենք, անխուսափելիորեն ազդեցություն է ունենում տարածաշրջանային բարեկամ երկրների հետ մեր հարաբերությունների վրա։ Եվ սա այո, տարածաշրջանային, բայց նաեւ մեր օրակարգի հարցն է, մեր օրակարգի խնդիրը, եւ ես կարծում եմ, որ այս օրակարգը տարածաշրջանում թշնամության մթնոլորտի կառավարման եւ հաղթահարման թեման կարող է դառնալ մեր տարածաշրջանային արտաքին քաղաքականության համագործակցության առանցք եւ օրակարգ, որը կարող է հետաքրքիր լինել նաեւ մեր տարածաշրջանի մյուս երկրներին։ Կարող է եւ նրանց հետաքրքիր չլինել, բայց եթե նույնիսկ այդպես է, խնդիրը պետք է լինի մեր օրակարգում, առնվազն որպես հարային քաղաքական դիսկուրսի նյութ։ Բայց որպեսզի այս քննարկումներից Հայաստանը օգուտ ստանա, բոլոր գորգորոցները, հայհոյանքները պետք է լռեն։ Պետք է խոսի փաստարկը, վերլուծությունը, ռացիոնալ դատողությունը։ Սա ազգային անվտանգության խնդիր է, որի լուծումը չի կարող լինել միայն իշխանության օրակարգի մաս։ Այս օրակարգի հետ անխուսափելիորեն առնչվում ենք բոլորս, հանրային քաղաքական բոլոր շրջանակները, բոլոր մարդիկ, բոլոր ընկերությունները եւ կազմակերպությունները։ Հարգելի ներկաներ, սիրելի ժողովուրդ, տարածաշրջանի ապաշրջափակման ուղղված մեր արտաքին քաղաքական ջանքերը մյուս դերակատարների կողմից կառուցողական դիրքորոշման ցուցաբերման դեպքում կհանգեցնեն տարածաշրջանում խաղաղ եւ փոխշահավետ գոյակցության մթնոլորտի ձևավորմանը։
Այս տեսանկյունից առանցքային է 2020 թվականի նոյեմբերի 9-ի և 2021 թվականի հունվարի 11-ի Հայաստանի Հանրապետության, Ռուսաստանի Դաշնության և Ադրբեջանի Հանրապետության ղեկավարների կողմից ստորագրված եռակողմ հայտարարություններով նախատեսած քայլերի ամբողջական և անվերապահ իրագործումը։ Կառավարությունը համոզված է, որ տարածաշրջանում երկարատև խաղաղության, կայունության, անվտանգության ու տնտեսական զարգացման համար առանցքային են սահմանակից երկրների հետ բնականոն հարաբերությունների հաստատումը և կամ զարգացումը։ Վրաստանի և Ադրբեջանի հետ սահմանազատումը և սահմանագծումը էական նշանակություն կունենա տարածաշրջանային կայուն միջավայրի ձևավորման համար։ Մենք Վրաստանի հետ 1997 թվականից դելիմիտացիայի գործընթաց ենք իրականացնում և ես համոզված եմ այդ գործընթացը փոխադարձ ըմբռնման ու համագործակցության մթնոլորտում կշարունակենք և ավարտին կհասցնենք։ Ընդ որում, իմ համոզմունքն է, որ այս գործընթացը չնայած իր խրթին էությանը որևէ բացասական ազդեցություն չի ունեցել Վրաստանի հետ մեր հարաբերությունների վրա։ Սա փաստ է։ Ըստ էության մենք սահմանների ճշգրտման օրակարգ ունենք միայն նախկին Խորհրդային Միության մաս կազմած մեր հարևանների հետ, քանզի Իրանի և Թուրքիայի հետ մեր սահմանների հարցը Խորհրդային Միության ժամանակ է լուծվել։ Շատ ավելի բարդ է Ադրբեջանի պարագան, բայց ինչպես ապրիլ-մայիսին, այսպես էլ հիմա համոզված եմ, որ Ադրբեջանի հետ անհրաժեշտ է օր առաջ սկսել սահմանազատման և սահմանագծման աշխատանքները և ցավում եմ, որ ներքաղաքական աղմուկի պատճառով գարնանը հնարավոր չեղավ հասնել նախանշված լուծումների։ Այսօր իհարկե անկայուն իրավիճակը հայ-ադրբեջանական մի շարք սահմանային հատվածներում լրջագույն խոչընդոտ է սահմանազատման և սահմանագծման աշխատանքները մեկնարկելու համար։ Եվ ես կարծում եմ, որ չափազանց տրամաբանական է մասնավորապես սոտ խոզնավար հատվածում թե հայաստանյան, թե ադրբեջանական ստորաբաժանումների սահմանային գծի նկատմամբ հայելային ետ քաշումը, որպես ուղենիշ ունենալով Խորհրդային Միության ժամանակ փոխադարձ համաձայնեցված քարտեզները։ Այս նույն սկզբունքով աշխատել ենք հայ-ադրբեջանական տեղ մեղրի հատվածում սահմանային։ Իմ համոզմունքն է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ճնշող մեծամասնությունը պաշտպանում է Ադրբեջանի հետ սահմանազատման և սահմանագծման օրակարգը և որքան էլ դժվար աշխատանք է դա, Հայաստանը պատրաստ է առաջ գնալ այդ օրակարգով։ Իհարկե գործընթացի համար չափազանց կարևոր է կայունության պահպանումը հայ-ադրբեջանական սահմանային հատվածների ողջ երկայնքով։ Նախկինում բազմիցս ասել եմ, որ կայունության պահպանման համար մի քանի տարբերակներ եմ տեսնում։ Օրինակ ռուս սահմանապահների տեղակայում հայ-ադրբեջանական սահմանային հատվածների երկայնքով, ՀԱՊԿ դիտորդական առաքելության գործողում, ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության դիտորդության իրականացում։ Ուրախ եմ արձանագրել, որ ռուս սահմանապահների տեղակայման վերաբերյալ հիմա ակտիվ քննարկումներ են տեղի ունենում, ՀԱՊԿ-ի այդ աշխատանքը շարունակվում է, ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահությունը նույնպես որոշակի հետաքրքրություն է ցուցաբերում հարցի վերաբերյալ։ Մենք շարունակելու ենք աշխատանքը նշված ուղղություններով։ Հարգելի գործընկերներ, ուզում եմ հատուկ ընդգծել, որ տարածաշրջանային օրակարգի այս հարցերի շուրջ մենք անկեղծ ու թափանցիկ ենք աշխատում և այդպես աշխատելու ենք մեր միջազգային գործընկերների հետ։ Պիտի առանձնահատուկ նշեմ Ռուսաստանի Դաշնության պարագան, որի հետ ռազմավարական դաշինքը մեր երկրի անվտանգության ճարտարապետության հենասյուներից է։ Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության միջև բարեկամության, համագործակցության և փոխադարձ օգնության մասին պայմանագրի, Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության միջև Հայաստանի Հանրապետության զինված ուժերի և Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի զորքերի, ուժերի միացյալ խմբավորման մասին, Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության միջև հավաքական անվտանգության Կովկասյան տարածաշրջանում
հակաօդային պաշտպանության միավորված տարածաշրջանային համակարգ ստեղծելու մասին համաձայնագրերի հիման վրա շարունակվում են հագեցնել Հայաստանում ռուսական 102-րդ ռազմաբազայի հնարավորությունները։ Սյունիքի մարզի Գորիսի և Սիսիանի շրջանում հիմնվել են Հայաստանում ռուսական 102-րդ ռազմաբազայի հենակետեր։ Հայաստանի Հանրապետության պետական սահմանային մի շարք հատվածներում պահպանությանը մասնակցում են ռուսական սահմանապահները։ Ռուսաստանի հետ մենք սերտ համագործակցության մեջ ենք տարածաշրջանային կոմունիկացիաների ապաշրջափակման աշխատանքային խմբի ֆորմատով։ Ռուսաստանը ներգրավված է Սոտ խոզնավար հատվածում ստեղծված իրավիճակի վերաբերյալ քննարկումներին։ Ռուսաստանը հանդիսանում է ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահող երկիր և իհարկե Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ ուժերի ներկայությունը Լեռնային Ղարաբաղում անվտանգության ապահովման առանցքային գործոն է։ Չեմ կարող չընդգծել, որ լրջագույն մտահոգություն է առաջացնում այն փաստը, որ Ռուսաստանի Դաշնության խաղաղապահների դեմ Ադրբեջանում հուժկու հակաքարոզչություն է գեներացվում և գործողություններ են արվում, և կարծում եմ ադրբեջանական դատարանների կողմից մեր գերավարված քաղաքացիներին երկար տարիների ազատազրկման դատապարտելու փաստը նաև Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ ուժերին և Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ առաքելությունը վարկաբեկելու նպատակ ունի։ Խնդիրն այն է, որ Ադրբեջանի դատարանների կողմից երկար տարիների ազատազրկման դատապարտված Հայաստանի քաղաքացիների բացարձակ մեծամասնությունը գերեվարվել է նոյեմբերի 9-ից հետո, այսինքն եռակողմ հայտարարության ստորագրումից խաղաղապահ ուժերի տեղակայումից հետո խաղաղապահների պատասխանատվության գոտիներում։ Եթե այս փաստը համադրում ենք այն իրողության հետ, որ Ադրբեջանը մինչև օրս չի ստորագրել խաղաղապահների մանդատը, ակնհայտ է դառնում, որ սա խաղաղապահների, այսինքն Լեռնային Ղարաբաղի և Լեռնային Ղարաբաղում կայունության ու խաղաղության դեմ իրականացվող գործողությունների շարք է։ Եվ ուրեմն Հայաստան-Ռուսաստան երկկողմ համագործակցության բոլոր ուղղություններով, ներառյալ ռազմաքաղաքական, ռազմատեխնիկական, տնտեսական, էներգետիկ, տրանսպորտային, հումանիտար, մշակութային ոլորտներում Հայաստանը շարունակելու է ամրապնդել և ընդլայնել Ռուսաստանի հետ դաշնակցային հարաբերությունները ու ռազմավարական գործընկերությունը։ Քայլեր են ձեռնարկվելու բարձրագույն մակարդակում հայ-ռուսական քաղաքական երկխոսությունը էլ ավելի ամրապնդելու, Ռուսաստանի հետ ԵԱՏՄ, ՀԱՊԿ, ԱՊՀ և այլ բազմակողմ ձևաչափերում համագործակցությունը խորացնելու ուղղությամբ։ Պիտի ընդգծեմ այն առանձնահատուկ անձնական դերակատարումը, որ հայ-ռուսական հարաբերությունների զարգացման, մեր տարածաշրջանում անվտանգության և կայունության ապահովման, 44-օրյա պատերազմը կանգնեցնելու, մեր գերիների վերադարձի գործում խաղացել և խաղում է Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը։ Նախագահ Պուտինի անձնական ներգրավվածությունը և մեր միջև առկա վստահելի մթնոլորտը հայ-ռուսական հարաբերությունների արդյունավետությունը շարունակաբար բարձրացնելու գրավականն է։ Տիկնայք և պարոնայք, մենք առանձնահատուկ կարևորություն ենք տալիս ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահող երկրների հետ մեր հարաբերություններին։ Հայաստան-ԱՄՆ հարաբերությունները բարձրացել են ռազմավարական երկխոսության մակարդակի։ Կառավարությունը շարունակելու է հետևողականորեն աշխատել Միացյալ Նահանգների հետ բարեկամական գործընկերության զարգացման և խորացման ուղղությամբ, ընդլայնելով ժողովրդավարական բարեփոխումների, օրենքի գերակայության, կոռուպցիայի դեմ պայքարի հարցերում փոխգործակցությունը, ինչպես նաև տնտեսական ու քաղաքական ոլորտներում երկխոսությունը։ Պիտի ընդգծեմ ԱՄՆ-ի, ինչպես նաև Եվրամիության ներգրավվածությունը մասնավորապես Հայաստանում պարեկային ոստիկանության շարունակական ներդրման գործում։ Սա իսկապես արդյունավետ համագործակցության և հաջողության պատմության շատ լավ օրինակ է, ինչը համոզված եմ կշարունակվի։ Պիտի ընդգծեմ նաև Միացյալ Նահանգների վարչակազմի դերակատարումը հունիսի 12-ին մեր
15 գերիների վերադարձի գործում։ Հարգելի ներկաներ, Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսի զույգ պալատների եւ նախագահ Բայդենի կողմից հայոց ցեղասպանության ճանաչումը չափազանց կարևոր որոշում է եւ էականորեն փոխել է ցեղասպանության միջազգային ճանաչման իրադրությունը։ Հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման օրակարգը պիտի ծառայի Հայաստանի անվտանգության երաշխիքների համակարգի ամրապնդմանը եւ սա է լինելու կառավարության առաջնահերթությունների շարքում։ Միևնույն ժամանակ ցեղասպանության միջազգային ճանաչումը Հայաստանի Հանրապետության կառավարությունը ծառայեցնելու է ոչ թե տարածաշրջանային լարվածության աճի, այլ ընդհակառակը տարածաշրջանի լիցքաթափման նպատակին։ Կառավարությունը շարունակելու է ամրապնդել Ֆրանսիայի Հանրապետության հետ առանձնաշնորհյալ հարաբերությունները։ Քաղաքական ոլորտում արկա փոխգործակցությանը զուգահեռ կոնկրետ քայլեր են իրականացվելու Ֆրանսիայի հետ տնտեսական հարաբերությունների խորացման համար։ Կառավարությունը հատուկ կարևորություն է տալիս նաև Հայաստանի առավել ակտիվ ներգրավվածությանը ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության աշխատանքներում։ Խոսելով հայ-ֆրանսիական հարաբերությունների մասին, չեմ կարող գնահատանքի խոսքեր չասել Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հասցեին, որը բացառիկ դեր ունի մեր երկրների միջև հարաբերությունների զարգացման գործում եւ մենք հիմա տնտեսական կապերը ամրացնելու ուղղությամբ ենք աշխատում։ Միևնույն ժամանակ նախագահ Մակրոնը որպես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկրի ղեկավար լրջագույն ջանքեր է գործադրում մեր տարածաշրջանում կայունության հաստատման համար եւ մենք նաեւ այս հարցում նրա հետ գտնվում ենք սերտ գործակցության մեջ։ Ես արդեն խոսեցի այն մասին, որ Եվրամիությունը Միացյալ Նահանգների հետ շատ կարևոր դերակատարում է ունեցել եւ շարունակում է ունենալ Հայաստանում բարեկային ոստիկանության ներդրման գործում։ Իհարկե նաեւ բարեփոխումների այլ օրակարգերում։ Հայաստան-Եվրամիություն համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագրի շրջանակներում Եվրամիությունը լրջորեն ներգրավված է Հայաստանի բարեփոխումների գործընթացում եւ այս իմաստով Բրյուսելի հետ մեր համագործակցությունը համարում եմ արդյունավետ։ Հայաստանում տեղի ունեցած արտահերթ խորհրդարանական ընտրություններից հետո, երբ ակնհայտ դարձավ մեր երկրի նվիրվածությունը ժողովրդավարությանը, ԵՄ-ն Հայաստանի զարգացման օրակարգին աջակցելու չափազանց կարևոր եւ սպասված քայլ արեց, հայտարարելով առաջիկա 4-5 տարվա ընթացքում արևելյան գործընկերության շրջանակներում Հայաստանում իրականացվելիք 7 ուղենշային ծրագրերի համար շուրջ 2.6 միլիարդ եվրո տրամադրելու պատրաստակամության մասին։ Այս պատրաստակամությունը առավել կոնկրետացավ Եվրամիության խորհրդի նախագահ Շարլ Միշելի եւ Եվրոպական հանձնաժողովի հարևանության եւ ընդլայնման հարցերով հանձնակատար Օլիվիեր Վարհեի հուլիսին Հայաստան կատարած այցերի ընթացքում։ Եվրամիության խորհրդի նախագահ Շարլ Միշելի հանձնառությունը այս առումով բարձր գնահատանքի է արժանի։ Պիտի ընդգծեմ, որ վերը նշված որոշման իրացման համար մեր կառավարությունը արդեն իսկ գործողությունների ծրագրերի իրականացման ճանապարհային քարտեզ է պատրաստել, որը մենք արդեն իսկ քննարկում ենք Եվրամիության մեր գործընկերների հետ։ Այդ ճանապարհային քարտեզ ծրագրի համաձայնեցումը Եվրամիության հետ եւ դրա իրականացումը չափազանց կարեւոր է մեզ համար, որովհետեւ դրա իրացման արդյունքում մենք իսկապես որակական եւ տեսանելի փոփոխություններ կարձանագրենք մեր երկրում։ Պիտի հաճույքով նշեմ, որ Եվրամիության հայտարարած ուղենիշները համահունչ են կառավարության ծրագրի առաջնահերթությունների հետ եւ սա սիներգիայի էֆեկտ ստանալու էական հնարավորություն է ստեղծում։ Հիշեցնեմ, խոսքը փոքր ու միջին ձեռնարկություններին աջակցելու, հյուսիս-հարավ մայրուղու եւ աջակցող ենթակառուցվածքների կառուցման, Հայաստանի հարավային շրջանների, Սյունիքի մարզի սոցիալ-տնտեսական զարգացման, թվային կառավարմանը եւ նորարարության խթանման, Երևանի որպես կանաչ եւ խելացի քաղաք զարգացման, կրթության հասանելիության,
ջրամբարների ու աղբավայրերի կառուցման մասին է։ Իհարկե, մենք ԵՄ-ի հետ համագործակցությունը շարունակելու ենք մյուս ասպեկտներով ևս, ինչի մասին կառավարության ծրագրում նշված է։ Վերադառնալով տարածաշրջան եւ ընդգծելով տարածաշրջանային քաղաքականության առանձնահատուկ կարևորությունը մեզ համար, պիտի հաճույքով արձանագրեմ, որ վարչապետի պաշտոնում վերանշանակվելուց հետո հասցրել եմ աշխատանքային այց կատարել Իրանի Իսլամական Հանրապետություն մասնակցելու նախագահ Իբրահիմ Ռայիսի պաշտոնամուտի արարողությանը։ Բարձր եմ գնահատում նախագահ Ռայիսի հարևան երկրների հետ հարաբերությունները զարգացնելու ուղերձը եւ մեր առաջին երկկողմ հանդիպման ընթացքում մենք հասցրել ենք այդ ուղղությամբ մեր անելիքները ու օրակարգը ձևակերպել եւ առաջիկայում կանցնենք դրա գործնական իրագործմանը։ Իսկ սեպտեմբերի 8-ին պաշտոնական այց կկատարեմ Վրաստան։ Հատուկ ուզում եմ ընդգծել Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլիի շահագրգիռ գործունեությունը հայ-վրացական տնտեսական համագործակցությունը ակտիվացնելու գործում։ Չեմ կարող չհիշատակել վարչապետ Ղարիբաշվիլիի անձնական ներդրումը հունիսի 12-ին մեր 15 գերիների վերադարձը կազմակերպելու գործում։ Ամփոփելով արտաքին քաղաքական ոլորտում մեր ծրագրերի թեման, պիտի հույս հայտնեմ, որ այն պայմանավորվածությունները, որոնք ձեռք են բերվել Չինաստանի նախագահ Սի Ցզինպինի վարչապետ Լի Կեցյանի հետ 2019 թվականին ունեցած հանդիպումների ընթացքում եւ որոնց իրականացումը խոչընդոտվել է կորոնավիրուսի համավարակի պատճառով, կյանքի կկոչվի։ 2019-ին կարևոր պայմանավորվածություններ ենք ձեռք բերել նաև Հնդկաստանի վարչապետ Նարենդրա Մոդիի հետ, որոնք նույնպես խոչընդոտվել են կոവിഡ്ի համավարակի պատճառով։ Անշուշտ ջանքեր կգործադրենք այս պայմանավորվածությունները կյանքի կոչելու համար։ Կառավարության համար արտաքին քաղաքականության կարևոր նպատակներից է բոլոր պետությունների եւ կազմակերպությունների հետ Հայաստանի երկկողմ եւ բազմակողմ հարաբերությունների շարունակական զարգացումը եւ արդյունավետ համագործակցությունը։ Այս համատեքստում եւս Հայաստանի հիմնական գործընկերների հետ փոխշահավետ եւ բովանդակային փոխգործակցությունը կարևոր բաղադրիչ է պետության անվտանգային ճարտարապետության մեջ։ Հայաստանը շարունակելու է ակտիվորեն ներգրավված լինել հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության աշխատանքներին եւ աշխատել պայմանագրային եւ փաստաթղթային բազայի, հավաքական անվտանգության մեխանիզմների կատարելագործման եւ կիրառման ուղղությամբ, ինչը լավագույնս կարտացոլի եւ կսպասարկի անդամ պետությունների շահերը եւ համատեղ նպատակները։ 2021 թվականի սեպտեմբերին ստանձնելով Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության նախագահությունը Հայաստանը փորձելու է իր առաջնահերթությունների շրջանակներում ամրապնդել կազմակերպության կառուցակարգերը ի նպաստ անդամ պետությունների եւ միջազգային անվտանգության։ ԵԱՏՄ շրջանակներում կառավարությունը շարունակելու է նախաձեռնողական եւ փոխշահավետ համագործակցության տարբերակների քննարկումը, միտված կառույցի ընձեռած հնարավորությունների առավելագույն օգտագործմանը գործընկեր երկրների միջև առևտրաշրջանառության ծավալների աճին եւ կոոպերացիաների զարգացմանը։ Կառավարությունը հետամուտ է լինելու ՆԱՏՕ-ի հետ քաղաքական երկխոսության շարունակությանը, անհատական գործընկերության գործողությունների ծրագրի հետեւողական իրականացմանը։ ՄԱԿ-ը, ԵԱՀԿ-ն, ԱՊՀ-ն շարունակելու են մնալ մեր բազմակողմ հարաբերությունների զարգացման կարևորագույն հարթակներ, արտաքին քաղաքական մեր ուղղությունների հիշատակածս ցանկը իհարկե սպառիչ չէ եւ անվելի մանրամասն ներկայացված է կառավարության ծրագրի մեջ, որը հրապարակված է։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, նախագահի տեղակալներ, հարգելի պատգամավորներ, կառավարության հարգելի անդամներ, սիրելի ժողովուրդ։
2020 թվականի 44-օրյա պատերազմի հարվածը առաջին հերթին իր վրա ընդունեց մեր բանակը։ Գլուխ խոնարելով մեր բոլոր զոհերի, մեր բոլոր հերոսների առաջ պիտի արձանագրեմ, որ 44-օրյա պատերազմի հանգամանքները պարզաբանելը հանրային հստակ և աներկբա պահանջ է։ Արդեն իսկ պայմանավորվել ենք, այսինքն խոսել ենք դրա մասին, որ պատերազմի հանգամանքները ուսումնասիրելու համար ազգային ժողովում կստեղծվի քննիչ հանձնաժողով։ Այս առումով պիտի ընդգծեմ ինչպես արտախորհրդարանական ուժերի ներկայացուցիչների, այնպես էլ պատերազմի զոհերի և գտնվելու վայրը անհայտ անձանց հարազատների ներկայացուցիչներին հանձնաժողովի աշխատանքներում ներգրավելու կարևորությունը։ Նաև ուզում եմ ընդգծել, որ 44-օրյա պատերազմների հանգամանքներ ասելով պետք չի նկատի ունենալ միայն ռազմական ասպեկտը։ Հարցը ունի բազմաթիվ շերտեր, արտաքին քաղաքականից մինչև սոցիալ-հոգեբանական։ Այնուամենայնիվ, պիտի ընդգծեմ, որ նոյեմբերի 9-ից հետո մեր կարևորագույն անելիքներից մեկը կա և մնում է մեր բանակի զինված ուժերի բարեփոխումները ու արդիականությունը։ Պիտի նաև ընդգծեմ, որ բանակի բարեփոխումների մեր օրակարգը որոշ ուժեր փորձում են ներկայացնել որպես վկայություն ագրեսիվ քաղաքականություն որդեգրելու, պատերազմ սկսելու մեր մտադրության կամ որոշման։ Սա որևէ կապ չունի իրականության հետ, որովհետև Հայաստանի Հանրապետությունը, ինչպես ցանկացած խաղաղասեր պետություն, զինված ուժերը զարգացնելու և վերափոխելու է ոչ թե ագրեսիայի, այլ ագրեսիայից պաշտպանվելու, սեփական ինքնիշխանությունը պաշտպանելու լեգիտիմ և սահմանադրական նպատակով։ Զինված ուժերի բնագավառում կառավարության նպատակն է իրականացնել շարունակական բարեփոխումներ, որոնք կապահովեն զինված ուժերի կողմից սահմանադրական առաքելության կատարումը։ Հայաստանի Հանրապետությունը տարածքներ նվաճելու, պատերազմ սկսելու որևէ մտադրություն չունի։ Ռազմավարական առումով Հայաստանի Հանրապետությունը աստիճանաբար անցում կկատարի պրոֆեսիոնալ բանակի։ Էականորեն կփոխվի ժամկետային և զորահավաքային զինծառայության կառուցվածքը։ Կարևոր ենք համարում նաև մեր բանակի տեխնոլոգիական արդիականացումը, ավտոմատացված կառավարման համակարգի ներդրումը, զինվորական ծառայության, գրավչության բարձրացումը, աշխատավարձային և սոցիալական երաշխիքների նոր քաղաքականության միջոցով, ռազմական կրթության որակի էական բարձրացումը, ինչպես նաև կանանց առավել մասշտաբային ներգրավումը զինված ուժերի մարտական ստորաբաժանումներում։ Պիտի ընդգծեմ, որ կանանց ներգրավվածության մասին թեզը չունի որևէ գաղափարախոսական կամ հակագաղափարախոսական հենք, այլ պայմանավորված է բացառապես պրագմատիկ հաշվարկով։ Կանայք Հայաստանի Հանրապետության բնակչության մեծամասնությունն են և նրանց ռեսուրսի թեր ներգրավվածությունը որևէ ոլորտում պաշտպանությունից մինչև տնտեսություն նշանակում է մեր երկրի զարգացման պոտենցիալի աղճատում։ Ասածը չի նշանակում, թե կանայք բանակում պետք է նույնքան ներգրավված լինեն, ինչքան տղամարդիկ։ Խոսքը պոտենցիալի հնարավորինս լիարժեք օգտագործման մասին է և այս պոտենցիալը դեռ պետք է բացահայտվի։ Բանակի բարեփոխումների և արդիականացման գործընթացում մենք իհարկե կարևորում ենք մեր ռազմավարական դաշնակցի Ռուսաստանի Դաշնության հետ համագործակցությունը և կարող եմ արձանագրել, որ այս առումով Ռուսաստանի Դաշնության հետ արդեն իսկ ունենք կոնկրետ պայմանավորվածություններ։ Հարգելի ներկաներ, շատ կարևոր եմ համարում ևս մեկ անգամ ճշգրտել, թե ինչ նկատի ունենք պայմանագրային, ինչ նկատի ունենք պրոֆեսիոնալ բանակ և ինչով է
այն տարբերվում պայմանագրային միջև այս մեզ հայտնի զինծառայությունից։ Հայտնի է, որ ըստ էության հաշվի առնելով Հայաստանի սոցիալ-տնտեսական կյանքի որոշ նրբություններ, ըստ էության մենք պայմանագրային հիմունքով զինվորական ծառայության ենք ներգրավում այլ գործով եւ մասնագիտություններով զբաղվող մարդկանց, որոնք ծառայում են որոշակի ժամկետ, ամսվա մեջ որոշակի հատված, իսկ մյուս հատվածում զբաղվում են իրենց գործերով, իրենց զբաղմունքով։ Եվ պրոֆեսիոնալ բանակ ասելով, մենք նկատի ունենք հետևյալը, որ զինվորը սպայի պարագայում այդ հարցը առավել քննարկված եւ հասկանալի է, որ զինվորը օրվա մեջ 24 ժամ, շաբաթվա մեջ 7 օր, ամսվա մեջ 30-31 կամ 28 կամ 29 օր, տարվա մեջ 12 ամիս։ Եվ զինվորի գործը ըստ էության ռազմավարական հեռանկարում մենք չենք տեսնում սահմանի պահպանությունը։ Սահմանի պահպանությունը պետք է վերապահվի սահմանապահ զորքերին, սահմանապահ ուժերին, իհարկե այն ռազմավարության եւ տարածաշրջանային այն քաղաքականության տրամաբանության մեջ, որի մասին քիչ առաջ ես խոսեցի։ Իսկ զինվորը պիտի գտնվի մշտական տեղակայման վայրում իր աշխատանքային ժամին եւ զբաղված լինի իր մարտական պատրաստականության շարունակական բարձրացմամբ եւ այդ գործընթացը պիտի ունենա շարունակական բնույթ։ Զինված ուժերի տվյալ դեպքում բանակի կիրառման մասին որոշումները Հայաստանի Հանրապետության Սահմանադրությամբ եւ օրենքներով նախատեսված է, թե ինչպես եւ ինչ դեպքերում են տեղի ունենալու։ Մենք նպատակադրվել ենք նաեւ էականորեն փոխել ժամկետային զինծառայության կառուցվածքը եւ ժամանակը, ժամկետները եւ ընդհակառակը որոշել ենք, որ ավելի մեծ ուշադրություն պիտի դարձնենք պահեստազորի պատրաստման, պատրաստականության բարձրացման աշխատանքներին եւ նաեւ այս համատեքստում է եւ ընդ որում կառավարության ծրագրի իրագործումը այս եւ մի քանի այլ մասերով արդեն իսկ մեկնարկել է եւ դուք գիտեք, որ վաղվանից երամսյա վարժական հավաքներ են տեղի ունենալու եւ այդ վարժական հավաքներով ըստ էության մեկնարկում է այն գործընթացը բանակի վերափոխման ակտիվ պահեստազոր ունենալու, որի մասին մենք մի քանի անգամ խոսելու առիթ ունեցել ենք։ Ես պիտի ասեմ, որ մեզ համար կարևոր է, որ զինծառայությունը ունենա պատշաճ գրավչություն։ Եվ այստեղ խոսքը միայն աշխատավարձերը բարձրացնելու մասին չէ, եւ մենք նպատակադրված ենք բարձրացնել ոչ միայն աշխատավարձերը, այլև սոցիալական երաշխիքների ամուր, կայուն եւ վստահելի համակարգ ստեղծել զինվորական ծառայության գրավչությունը բարձրացնելու համար եւ այս առումով նաեւ առանցքային խնդիր է մեզ համար ռազմական կրթության որակը բարձրացնելը։ Հայաստանի Հանրապետությունում ռազմական կրթության որակը պետք է շարունակաբար բարձրանա։ Իհարկե, մեր բանակը, մեր զինված ուժերը պետք է շարունակաբար տեխնոլոգիական զարգացման ենթարկվեն, որոնք համապատասխան կլինեն 21-րդ դարի մարտահրավերներին։ Ինչ վերաբերվում է սահմանների պահպանությանը, ես արդեն ասացի, որ ռազմավարական հեռանկարում մենք տեսնում ենք, որ սահմանապահները պետք է զբաղվեն մեր սահմանների պահպանությամբ։ Եվ ասելով սահմանապահները պիտի զբաղվեն մեր սահմանների պահպանությամբ, մենք նկատի ենք ունենում, որ այո, ինչպես արդեն ասացի, խաղաղ զարգացման դարաշրջան բացելու համատեքստում մենք պետք է բոլոր տեղերում ունենանք սահմանապահներ։ Իհարկե ոչ մի անգամից, որտեղ սահմանապահի արկայությունը սահմանին դա խաղաղության խորհրդանիշ է եւ մենք շարունակաբար պիտի գնանք այս ճանապարհով։ Եթե իհարկե կառուցվածքի առումով
ես ուզում եմ այս նրբությունը մենք բոլորս շատ լավ արձանագրենք։ Պրոֆեսիոնալ բանակը, որը մշտապես տեղակայված է մշտական տեղակայման վայրերում եւ ամենօրյա զբաղվում է միայն մարտական պատրաստականության, գրագիտության, պրոֆեսիոնալ հմտությունների զարգացմամբ, նա կիրառվում է այն ժամանակ, երբ որ տեղի է ունենում հարձակում Հայաստանի Հանրապետության վրա։ Չկա հարձակում Հայաստանի Հանրապետության վրա, մնացած բոլոր դեպքերում բանակը շարունակում է մնալ մշտական տեղակայման վայրերում, զորավարժարաններում եւ նրա գործը, ելի եմ ասում, շարունակաբար պրոֆեսիոնալ մակարդակի բարձրացումն է։ Հարգելի գործընկերներ, մենք պլանավորում ենք այս համատեքստում էական բարեփոխումներ իրականացնել ազգային անվտանգության ծառայության համակարգում։ Եվ մեր ռազմավարական տեսլականը հետևյալն է, որ ազգային անվտանգության ծառայությունը պետք է լինի հակահետախուզական մարմին, այսինքն ազգային անվտանգության ծառայությունը պետք է զբաղվի հակահետախուզությամբ, սահմանապահ զորքերը կշարունակեն մնալ ազգային անվտանգության ծառայության կազմում, ազգային անվտանգության ծառայության պատասխանատվությունը կլինի նաև ահաբեկչության եւ ծայրահեղականության դեմ պայքարը, սահմանադրական կարգի պաշտպանությունը եւ մի շարք գործառույթներ, որ այսօր վերապահված են նաև ազգային անվտանգության ծառայությանը, ժամանակի ընթացքում իհարկե կփոխվեն եւ կվերափոխվեն։ Եվ ես ուզում եմ ընդգծել, որ իմ համոզմունքը եւ նաև բավական լուրջ քննարկումների արդյունքը այն է, որ այս փոփոխությունների արդյունքում ազգային անվտանգության ծառայությունը էականորեն ուժեղանալու է։ Դուք գիտեք, որ նաև մի շարք հանգամանքների բերումով այսօր ազգային անվտանգության ծառայությանը վերապահված են լիազորություններ, որոնք մեծ հաշվով մեր ռազմավարական պատկերացումների համաձայն չպետք է վերապահված լինեն։ Մասնավորապես հետախուզությունը եւ այս ժամանակակից աշխարհում գործնականում բազմաթիվ զարգացած երկրներում հենց այդպես է, երբ որ հակահետախուզությունը եւ հետախուզությունը գտնվում են տարբեր մարմիններում եւ մենք պլանավորում ենք հետախուզական արտաքին հետախուզության առանձին ծառայություն իրականացնել, նաեւ պլանավորում ենք պետական պահպանության ծառայությունը դուրս բերել ազգային անվտանգության ծառայությանը ենթակա մարմնի կարգավիճակից եւ դարձնել վարչապետին ենթակա մարմին եւ նաեւ ուզում եմ ասել, որ հիմա այսօր արդեն գործընթացը տեղի է ունենում, մեր քննչական համակարգը որոշակի փոփոխությունների է ենթարկվում, ազգային անվտանգության ծառայությունը առաջիկայում միջնաժամկետում այլևս կոռուպցիայի դեմ պայքարող մարմին չի լինի, որովհետեւ դուք գիտեք, որ ստեղծվում է հակակոռուպցիոն կոմիտե, հակակոռուպցիոն կոմիտեի կարևոր առանձնահատկություններից մեկը այն է, որ նա իր մեջ պիտի ունենա նաև օպերատիվ ծառայություն։ Հիմա դուք գիտեք, որ Հայաստանի Հանրապետությունում քննչական մարմինները չունեն օպերատիվ ծառայություն։ Այսինքն օրենքով սահմանված կարգով գաղտնալսումներ, ներքին դիտումներ եւ այլ գործողություններ իրականացնելու համար նրանք դիմում են օրինակ ոստիկանություն եւ ազգային անվտանգության ծառայություն։ Բոլոր քննչական մարմինները առանց բացառության։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում ստեղծում է հակակոռուպցիոն կոմիտե, որը իր կազմում ունենալու է նաև օպերատիվ մարմին եւ ընդհանրապես հակակոռուպցիոն գործերի ամբողջ պատասխանատվությունը դրվելու է հակակոռուպցիոն կոմիտեի վրա։ Եվ այս առումով ազգային անվտանգության ծառայությունից քննչական պատասխանատվության մի հսկայական մասը հանվելու է եւ ազգային անվտանգության ծառայությունը պիտի զբաղվի իր գործունեությանը վերաբերվող հանցագործությունների քննությամբ։ Խոսքը մասնավորապես լրտեսության, հայրենիքի դավաճանության եւ այս կարգի մի քանի այլ հոդվածների մասին է։ Ուրախությամբ պիտի արձանագրեմ, որ Հայաստանի Հանրապետությունում, ինչպես տեսնում եք, մեծ թափով տեղի է ունենում ոստիկանության համակարգի բարեփոխումը։ Մեզ համար 2018 թվականի հեղափոխությունից հետո սկզբունքային նշանակություն է ունեցել նոր տիպի ոստիկանության ստեղծումը Հայաստանի Հանրապետությունում, մայրաքաղաք Երևանում
արդեն իսկ ստեղծվել է բարեկային ոստիկանություն, հիմա սկսվել է Շիրակի եւ Լորվա մարզում բարեկային ոստիկանության ներդրման աշխատանքները եւ շատ կարեւոր է արձանագրել, որ մենք այստեղ շատ լուրջ ինստիտուցիոնալ փոփոխություններ ենք իրականացրել։ Այդ ինստիտուցիոնալ փոփոխությունները հետեւյալն են, որ եթե նախկինում պարտադիր պայման էր համարվում շատ դեպքերում որոշակի կրթության ունենալը կամ դիպլոմ ունենալը, հիմա մենք սովորական միջնակարգ կրթությամբ մարդկանց ներգրավում ենք բարեկային ոստիկանությունում ծառայության մեջ եւ շատ կարեւոր է, որ Երևանի փորձը հաշվի առնելով մենք նույն համակարգում ունենք նախկինում ոստիկանությունում աշխատած եւ նախկինում ոստիկանությունում չաշխատած մարդիկ, որոնք միասին այսօր ձևավորում են բարեկային ոստիկանություն։ Եվ ես հույս ունեմ, որ ընդունելության գործընթացը, որը տեղի է ունենում Շիրակի եւ Լորվա մարզերում, կգտնի համապատասխան հետաքրքրություն մեր քաղաքացիների շրջանում։ Ես հույս ունեմ, որ այստեղ նույնպես կանայք ակտիվություն կցուցաբերեն։ Երևանում մենք բավականին մեծ թվով կանայք ունենք բարեկային ոստիկանությունում ներգրավված եւ կարծում եմ դա շատ լավ միտում է ոստիկանության նոր դեմքը, նոր կերպարը ձևավորելու համար։ Հարգելի գործընկերներ, պիտի արձանագրեմ, որ բարեկային ոստիկանությունը որպես մարմին ձևավորելիս մենք արձանագրել ենք մի շատ կարևոր նրբություն։ Մենք եթե մի քիչ շատ կոպիտ կամ ավելի ճիշտ տնավարի արտահայտվենք, ես խնդիր եմ դրել, որ բարեկային ոստիկանությունում ամեն ինչ պետք է լինի նոր, սկսած բովանդակությունից եւ շարունակած գույքից։ Կարևոր է արձանագրել, որ այսօր կամ սեպտեմբերի վերջ հույս ունեմ, բարեկային ոստիկանության կողմից օգտագործվող ամբողջ գույքը նոր է, սկսած ավտոմեքենաներից, շարունակած կապի միջոցներով, շարունակած զենքով եւ ընդհանրապես ծրագրային ապահովմամբ, եւ սա շատ կարեւոր նրբություն է։ Ընդհանրապես սա մեր մոտեցումն է։ Եվ մենք խնդիր ենք դրել որևէ, ինչպես ասում Աստվածաշունչը, նոր գինին հին տիկերի մեջ չի կարելի լցնել, եւ մենք այս սկզբունքն ենք կիրառում պետական ծրագրեր իրականացնելիս։ Մասնավորապես, եթե դպրոց ենք հիմնանորոգում, իմ կողմից խնդիր է դրված, որ այդ դպրոց որևէ օգտագործված գույք ընդհանրապես չպիտի մտնի։ Նույնիսկ կներեք արտահայտությանս, հանկարծ բան շերտավորություն չդրվի, նույնիսկ անցակետում դրված աթոռը չպետք է օգտագործված լինի, ամբողջ գույքը պետք է լինի նոր։ Իհարկե ցավով եմ արձանագրում, որ այս սկզբունքը ոչ միջ եւ ոչ բոլոր տեղերում է իրագործվում, բայց ես կարծում եմ, որ այս հարցում մեր մի քանի շրջայցերից, դիտողություններից եւ հանձնարարականներից հետո կառավարությունը, մեր կառավարության գործընկերները, ծրագրերն իրականացնող մարմինները կունենան սկզբունքային մոտեցում եւ այս հարցը մենք բոլոր ուղղություններով հենց այդպես էլ կվարվենք։ Իհարկե, այս նույն սկզբունքը մի քիչ դժվար է իրականացնել բանակի բարեփոխման համատեքստում, բայց մենք պիտի նաև բանակում այս սկզբունքը փորձենք ինչ-որ ձևով ներդնել, կիրառել եւ բանակի բարեփոխումները փորձել իրականացնել այս տրամաբանության մեջ, ինչքանով որ դա հնարավոր կլինի։ Հարգելի ներկաներ, ես արդեն Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման մեր ընդհանրական մոտեցումները ներկայացրի, բայց ուզում եմ ընդգծել նաև, որ Արցախի հետպատերազմական վերականգնումը, տնտեսական կյանքի աշխուժացումը, տեղահանված բնակչության սոցիալական խնդիրների լուծումը, մշակութային ու կրոնական ժառանգության պահպանումը լինելու են կառավարության ուշադրության կենտրոնում։ Ջանք չի խնայվելու Արցախում արժանապատիվ եւ բարեկեցիկ կյանքի պայմաններ ստեղծելու համար։ Այս նպատակներին կառավարությունը հասնելու է Արցախի իշխանությունների հետ համագործակցության խորացման, ինչպես նաև Արցախի հետ գործակցության նոր ձևաչափերի ստեղծման միջոցով։ Դուք գիտեք, որ իմ կողմից
Սույն թվական ներողություն 2020 թվականի նոյեմբերի 18-ին ճանապարհային քարտեզեր հրապարակվել եւ այնինչ մենք իրականացնում ենք մասնավորապես Արցախում այս մասով լինելու է շարունակական։ Պիտի ընդգծեմ, որ նոյեմբերի 18-ին ճանապարհային քարտեզի հրապարակումից հետո ընդ որում ճանապարհային քարտեզի կետ 2-ը հետևյալն էր՝ ապահովել արցախցիների վերադարձը իրենց հայրենի օջախներ, ամբողջությամբ վերականգնել Արցախի բնականոն կյանքը, Լեռնային Ղարաբաղի իշխանությունների վերահսկողության տակ գտնվող տարածքների վնասված տների, բնակարանների եւ ենթակառուցվածքների վերականգնում։ Արցախի կառավարությանը եւ Արցախի քաղաքացիներին աջակցելու նպատակով կառավարության կողմից այս ընթացքում իրականացվել են շուրջ 2 տասնյակ միջոցառումներ։ Այս պահի դրությամբ կառավարության կողմից Արցախին հատկացվել է 82 միլիարդ 863 դրամ, որից փաստացի, այսինքն գումարը ծախսվել է, հասել է շահառուներին 77 միլիարդից ավելի։ Ես ուզում եմ նաև առիթը օգտագործելով ասել, որ մենք հետևյալ ծրագրերն ենք իրականացրել Արցախում, օրինակ 2020 թվականի սեպտեմբերից սկսած մինչև օրս բնակչության սպառած էլեկտրաէներգիայի, գազի, հեռախոսակապի ծախսը ամբողջությամբ ֆինանսավորելու համար 2020 եւ 21 թվականների ընթացքում պետական բյուջեից նվիրաբերվել է 7.4 միլիարդ դրամ, Արցախի հանրապետության ենթակառուցվածքային շինարարական աշխատանքները ֆինանսավորելու նպատակով նվիրաբերվել է 1 միլիարդ դրամ։ Բացի այդ, Արցախի պետական հատվածի աշխատողների վարձատրությունը ֆինանսավորելու, Արցախի կենսաթոշակառուների եւ նպաստառուների կենսաթոշակներն ու նպաստները վճարելու, առողջապահական ծախսերը ֆինանսավորելու համար Հայաստանի Հանրապետության 2020 եւ 2021 թվականների պետական բյուջեից Արցախի կառավարությանը տրամադրվել է 18 միլիարդ դրամից ավելի բյուջետային վարկ։ Արցախում հաշվառված յուրաքանչյուր քաղաքացու, այդ թվում երեխաների, ինչպես նաև Արցախում չհաշվառված, սակայն փաստացի բնակվող անձանց տրամադրվել է 68,000 դրամի միանվագ օգնություն, Հայաստանում անշարժ գույք չունենալու դեպքում հավելյալ վճարվել է 15,000 դրամ յուրաքանչյուրին։ Մինչև օրս աջակցություն է ստացել 100,000-ից ավելի քաղաքացի, ընդհանուր վճարվել է 7.3 միլիարդ դրամից ավելի գումար։ Կառավարության 2021 թվականի փետրվարի 18-ին ընդունված որոշման համաձայն Արցախում հաշվառված կամ փաստացի բնակված անձանց 68,000 դրամ աջակցություն է տրամադրվել նաև 2021 թվականի մարտ, ապրիլ, մայիս եւ հունիս ամիսներին։ Յուրաքանչյուր ամիս աջակցություն է ստացել ելի 105,000 մարդ, ընդհանուր վճարվել է շուրջ 30 միլիարդ դրամ։ Աջակցության այս միջոցառումը հիմա լրամշակվում է։ Արցախի հանրապետությունում հաշվառված եւ հաշվառման հասցեում գտնվող բնակելի անշարժ գույքը պատերազմի պատճառած ավերածությունների հետևանքով կորցրած քաղաքացիներին տրամադրվել է միանվագ օգնություն 250,000 դրամի չափով։ Ուզում եմ ընդգծել, որ յուրաքանչյուր անձի է տրվել այդ օգնությունը, ոչ թե ընտանիքի, այսինքն ընտանիքի անդամների թվից կախված։ Մինչև օրս աջակցություն է ստացել 5,000-ից ավելի քաղաքացի, ընդհանուր վճարվել է 1.3 միլիարդ դրամ։ Հիմա այս միջոցառումը նույնպես լրամշակվում է, որպեսզի համապատասխանեցվի կառավարության քննարկվող ծրագրի դրույթներին։ Ռազմական գործողությունների հետևանքով Արցախի հանրապետության վերահսկողությունից դուրս մնացած համայնքներում հաշվառված չափահաս քաղաքացիներին, ժամանակավոր հյուրընկալողներ, ինչպես նաև Արցախի հանրապետության վերահսկողության ներքո գտնվող համայնքներում հաշվառված, սակայն բնակելի անշարժ գույքը պատերազմի պատճառած ավերածությունների հետևանքով կորցրած քաղաքացիներին հյուրընկալողները յուրաքանչյուր չափահաս անդամի համար ստացել են 6 ամսյա աջակցություն, Հայաստանում հյուրընկալելու դեպքում 30,000 դրամ, իսկ Արցախում 45,000 դրամ։ Ուզում եմ ընդգծել նաև, որ Արցախի հանրապետության վերահսկողությունից դուրս մնացած տարածքներում անշարժ գույքը կորցրած քաղաքացիները ելի յուրաքանչյուրը ստացել են
300,000 դրամ աջակցություն, պիտի ընդգծեմ նաև, որ Արցախի հանրապետության քաղաքացիները Հայաստանի հանրապետության պատերազմին մասնակցած քաղաքացիների հետ օգտվել են նաև 2020 թվականի աշնանային կիսամյակի ուսման վարձը ամբողջության փոխհատուցման ծրագրից, այսինքն մեկ կիսամյակի վարձը ամբողջության փոխհատուցվել է, պիտի ընդգծեմ, որ այն շահառուները, որոնք այդ կիսամյակում ուսման վերադառնալու հնարավորություն չեն ունեցել, նրանց այդ արտոնությունը, նրանց այդ ծրագիրը պահպանվել է եւ երբ որ նրանք վերադարձել են ուսման, այդ աջակցությունը ստացել են։ Իհարկե դուք նկատեցիք, որ այս աջակցության ծրագրերը հիմնականում սոցիալական աջակցության ծրագրեր են եւ մենք այսօր Արցախի իշխանությունների հետ աշխատում ենք, Հայաստանի Հանրապետության կառավարությունը մեր նպատակադրումը հետեւյալն է, սոցիալական աջակցության ծրագրերը քայլ-քայլ փոխարինել զարգացման ծրագրերով, որպեսզի Արցախում վերականգնվի տնտեսական ակտիվությունը, գեներացվեն հարկեր եւ այս առումով նույնպես բնականon գործունեությունը ապահովվի։ Հարգելի ներկաներ, ես ուզում եմ ընդգծել, որ կառավարության ծրագրի առանցքային հենասյունային խնդիրներից մեկը Հայաստանի Հանրապետությունում տնտեսական զարգացում ապահովելն է եւ մենք պիտի արձանագրենք, որ այն պետական մարտահրավերները, որ մենք ունենք, այդ պետական մարտահրավերները կարող է սպասարկել, դրանց իրականացումը ապահովել զարգացող եւ հարգունակ տնտեսությունը եւ տնտեսական քաղաքականությունը իհարկե լինելու է Հայաստանի Հանրապետության կառավարության համակ ուշադրության ներքո։ Կառավարության տնտեսական ծրագրում մենք արձանագրել ենք, որ մեր տնտեսական քաղաքականության նպատակներն են։ Տնտեսական հնարավորությունների ընդլայնումը եւ դրանց հավասար հասանելիության ապահովումը մարդու ստեղծարար հմտությունների զարգացման եւ իրականացման միջոցով միջին խավի բարեկեցության աճը եւ աղքատության կրճատումը, արտահանումը խթանող պայմանների ապահովումը եւ միջավայրի ձևավորումը։ Մինչև 2026 թվականը կառավարության տնտեսական թիրախներն են։ Համախառն ներքին արդյունքի տարեկան միջին աճի նվազագույն մակարդակ 7%, բարենպաստ արտաքին տնտեսական պայմաններում 9%, ֆորմալ հատվածի ոչ պետական ոլորտի աշխատավարձի եւ դրան հավասարեցված այլ վճարովների ֆոնդը հասցնել համախառն ներքին արդյունքի 25%-ի, գործազրկության մակարդակը բերել 10%-ից ավելի ցածր մակարդակի։ Ընդհանրապես ուզում եմ ասել, որ մենք բոլորս ամեն օր առնչվում ենք տնտեսական բազմաթիվ խնդիրների, մեր սոցիալ-տնտեսական կյանքում առկա բազմաթիվ բարդությունների եւ մենք պիտի կարողանանք հասկանալ նաեւ մեր տնտեսության ֆունդամենտալ հիմնարար խնդիրները։ Իմ կարծիքով, մեր կարծիքով այդ հիմնարար խնդիրներից մեկը արտադրողականության մակարդակն է Հայաստանի Հանրապետությունում։ Ես ուզում եմ ներկայացնել թվեր, որոնք կարծում եմ շատ բանի մասին են ասում։ Պարոն վարչապետ, թույլ տվեք, եթե կարճ է, որտեղ ընդմիջման ժամն է արդեն, թույլ տվեք, եթե ուզում եք ձգենք ավարտեք, եթե չէ, ընդմիջումը տանք, հետո շարունակենք։ Չէ, նույն կետից կշարունակենք ընդմիջումը։